Այս տեսանյութում մենք պետք է հաշվենք 2-5-րդ բաժանած 3-7-րդ։ Եվ հիմա դու կարող ես կանգնեցնել տեսանյութը եւ փորձես ինքնուրույն։ Լավ, արի համարենք դու արդեն փորձեցիր եւ հիմա միասին լուծենք։ 2-5-րդ բաժանած 3-7-րդը հաշվելու համար նախ եւ առաջ մենք 2-5-րդը կգրենք նույնությամբ, այստեղ 2-5-րդ։ Եվ բաժանումի փոխարեն կգրենք բազմապատկում։ Անգամ։ Եվ երբ բաժանումից ստանում ենք բազմապատկում, երկրորդ կոտորակը, որի վրա բաժանում ենք, հակադարձում ենք, այսինքն 3/7-ը կգրենք այստեղ 7/3։ Նույն գույներով կգրեմ 7/3։ Եվ սա հավասար է։ Դու արդեն կարող ես շատ հեշտ առաջարժվել։ Այստեղ 2 անգամ 7-ը կգրենք համարիչում, ես նորից կօգտագործեմ նույն գույները։ 2 անգամ 7, իսկ հայտարարում կգրենք 5 անգամ 3։ 5 անգամ 3։ Եվ սա իր հերթին հավասար է։ 2 անգամ 7 համարիչում կստացվի 14, իսկ հայտարարում 5 անգամ 3 կստացվի 15։ Այստեղ ես մեկ այլ գույնով գրեմ 15։ Ստացանք 14/15-րդ։ Ա 15-ը սա է, իսկ 14-ը այս համարիչը 2 անգամ 7-ը։ Եվ հենց այլ մեր պատասխաններ։